Ողջույն բոլորին սիրելիներս։ Այսօր շատ պարզ եւ հեշտ բաղադրատոմսով կպատրաստենք անչափափուկ, նուրբ եւ անկրկնելի համեղ կարկանդակներ կարտոֆիլային միջուկով։ Մինչ սկսելը հիշեցնեմ, որ եթե դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, ապա բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերը։ Խմորը պատրաստելու համար մեզ հարկավոր է 5 բաժակ ալուր, 1 ճաշի գդալ խմորիչ, 1.5 ճաշի գդալ աղ, 1 թեյ գդալ շաքարավազ, 5-6 ճաշի գդալ բուսայուղ, 1 ձու և 500 մլլ գոլից մի փոքր ավելի տաք ջուր։ Ջրի մեջ ավելացնում ենք խմորիչը, շաքարավազն ու աղը ու լավ խառնում, մինչ խմորիչի լուծվելը։ Նախապես մաղած ալուրի մեջ կոտրում ենք 1 ձու, ավելացնում բուսայուղ, լցնում խմորիչի զանգվածը ու հունցում փափուկ խմոր։ Խմորը պետք է ստացվի շատ-շատ փափուկ և մի փոքր ձեռքերին կպչող։ Այժմ ծածկում ենք կափարիչով ու դնում տակ տեղ, մինչ հասունանալը։ Միջուկը պատրաստելու համար մեզ հարկավոր է 1 կիլոգրամ նախապես եփած կարտոֆիլ, ըստ ճաշակի համեմունքներ, ես ավելացնում եմ աղ, սև և կարմիր քաղցր պղպեղ ու 3 գլուխ կտրատած բուսայուղով տապակած սող։ Ցանկության դեպքում կարող եք ավելացնել նաև մի քանի տերև մանր կտրատած սամիթ։ Անցել է 40 րոպե, խմորը լավ բարձրացել է, հիմա խառնում ենք, տեղափոխում աշխատանքային մակերեսին ու բաժանում մասերի։ Շատ լավ փքուն էլաստիկ խմոր է ստացվել։ Ես բաժանում եմ 30 մասի, յուրաքանչյուրը գնդում, ծածկում ու թողնում 15 րոպե հանգստանա։ Անցել է 15 րոպե, խմորը շրջանաձև բացում ենք, մեջտեղը դնում միջուկ, եզրերը ամրացնում ու կարկանդակի տեսք տալիս։ Ստացված կարկանդակները իջեցնում ենք լավ տաքացված բուսայուղի մեջ, երկու կողմից տապակում միջին կրակով, մինչ ոսկեգույն երանգ ստանալը։ Ահա եւ մեր կարկանդակներն արդեն պատրաստ են, շատ-շատ համեղ, ախորժելի կարկանդակներ են ստացվում։ Ինձ մոտ ստացվեց այս չափի 30 հատ կարկանդակ։ Փորձեք դուք էլ պատրաստեք այս պարզ եւ հեշտ բաղադրատոմսով եւ վստահեմ, որ կոհեք մնալու։ Սիրելիներս, եթե պատրաստեք, խնդրում եմ լուսանկարեք և ուղարկեք ինձ Facebook-յան խմբի էջին, որի հղումը կթողնեմ այս տեսանյութի ներքևում, ինձ շատ հետաքրքիր է, թե ձեզ մոտ ինչպես է ստացվել։ Տեսանյութը դուր գալու դեպքում լայքեք, բաժանորդագրվեք իմ ալիքին և հետևեք իմ նոր և համեղ բաղադրատոմսերին։